Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք, կառավարությունը։ Դե հիմա ես ասեմ, աղջիկ ջան, ես աշխատել եմ բանը ՍՍՌ, որ ռուսական կազմում ենք էլի։ Ես մեդալակիր կին եմ։ Իմանայի, իմ մեդալը կվերցնեի հետս։ Մեդալս, 5 երեխաների մայր եմ։ Հա, մենք ապրել ենք միայն այն ժամանակ։ Դուրս եկան Ռուսաստանի կազմից, մենք եղել ենք ստրուկ, բոմժ, կարելի է ասել բոմժ։ Ես աշխատել եմ սանատորիաները, ես աշխատել եմ բաղնիքի վարիչ, ես աշխատել եմ մանկական սանատորիայում վարիչ, հա, դաստիարակչուհի։ Ամեն ինչ արել եմ, ես ջանք եմ տվել, աշխատել եմ, անցել եմ թոշակի եւ իմ թոշակս գրոշ է, մեդալակիր մայրը իրավունք ունի իմ երկրում, մեր Հայաստանում ես սոնքսուզների հետը թոշակի եմ անցել։ Ոնց հասկանանք, 63 տարեկանում սոնքսուզն ա գնում, էման մեդալակիր եւ այդքան աշխատել ա, սոնքսուզների հետը գնա թոշակի գրոշ ստանա։ Ես ինչ մեղավոր եմ, ասա, իմ մեղքը ասա, ես ասեմ հա։ Ինչու պետք է աղքատ լինի։ Մսը կիլոն 5, բանա, 2500 էր, դարձրել է հիմա 5000։ Ոչ, սխալ ասում։ Ինչու՞։ Ես մեղավոր եմ, որ ասենք թոշակառու եմ։ Ժամանակին աշխատել եմ, բայց հիմա ոչ մի բանի չենք ասել։ Հետո ավարտել ենք էլ ինչ որտեղ, բայց մեկ ա, սա զրո է։ Եթե մարդը փող չունի, որևէ բան չի կարողանում անի, ինչ պետք է անի, ոչ մի բան չի կարող անի։ Պետք է նստի իր աղքատության մեջ, պետությունը պետք է որոշակի կամ աշխատատեղեր բացի, կամ խթանի ինչ որ ձեռնարկատիրությունը, նման տիպի խնդիրներ պետք է լուծի, եթե չի լուծում, ապա պետք է։ Ո՞վ պետք է լինի, եթե ինքը իր ժողովրդին չպահի, աղքատությունը հա կշատանա, էլի։ Ոչ։ Ինչու՞։ Եթե ինչ ասում, անխելք ա, անխելք ա, բա դու ուղի ցույց տուր այն մարդուն, բայց աշխատող ա, չէ՞։ Ինքը եթե չի կարող աշխատանք գտնի, դու ճանապարհներ բացի իր համար աշխատանքի։ Դու ես խելոք։ Կառավարությունը պետք է պայմաններ ստեղծի, պայմաններ ստեղծի։ 4 հատ անչափահաս երեխա ունեմ, կինս չի աշխատում, փոքր երեխուց ա պահում։ Այս երևի ոչ թե մեր խելքից է աղքատ, այլ երկրից է աղքատ։ Չէ, սխալ ասում, որովհետև բանը աշխատատեղ չկա, որ ժողովուրդը կարողանա աշխատել։